այն դրանց խլուրդ են ասում, չէ՞, իրավապահ համակարգում խլուրդ, որ ներսից ինֆորմացիա դուրս տալի։ Չկասկածեք, այ իրանց հետևից է։ Ես ասացի արդեն, չէ, ասի չեմ նախանձում իրանց։ Որովհետև այո, պետության ու ժողովրդի 8 տարվա զայրույթը իրանցից հանելու ենք, իհարկե, որևէ ապօրինի բան չանելով։ Ու ես իրավապահ համակարգի առաջ դրել եմ, այդտեղ դրել եմ խնդիր, ասել եմ գտեք։ Եթե կոնկրետ ժամկետում չգտաք, ուրեմն բոլորը լինելու են, ես համար ում նայեմ, ասելու եմ ուրեմն ինքն է։ Ունտեղ որտեղ իմ որոշումների տիրույթում է, որոշումներ եմ կայացնելու։ Ուղղակի։ Չգիտեմ ինչ է ընթանում, ինչ է տակրում, ինձ պետք են անուններ եւ ապացույցներ։ Եթե այդ անուններն ու ապացույցները չեղավ, ես ուղիղ ասում եմ, իրավապահ համակարգի իմ որոշումների տիրույթում գտնվող հատվածում զանգվածային ազատումներ են լինելու։ Այլ որ չասեք, զանգվածային։ Մտնելու եմ շենք, ով աչքից դեմը դուրս եկավ, հրաման եմ տալու ազատելու։ Հա? Սպառնում եմ, ահա որ սաստիկ ձևի սպառնում եմ։ Սաստիկ։ Չէ, կատակ չեմ անում։ Բոլոր հնարավոր ասացի, որ ով իմ որոշման տիրույթում է, լսեցիք։ Ասում եմ, ով իմ որոշումը, ես դատախազ չեմ նշանակում ազատում։ Ով իմ որոշման տիրույթում է։ Կամ ես եմ նշանակում, կամ նշանակում է նա, ում ես եմ նշանակում։ Զանգվածային, այդ տեսեք, ուղիղ ասում եմ։ Ու ժամանակը, ժամացույցը գնում է։ Այդ ինֆորմացիա արտահոսքի աղբյուրները չեղավ, զանգվածային ազատումներ են լինելու համակարգում, են կանխավարկածով, որ ոնց էլ լինի, դա ազատվածների մեջ կլինի։